Չարչիները որ ուզում ես, գնա ուրիշ տեղ փնտրել։ Ելույթ ա ունենում։ Ողորմելիներ։ Որտեղ ուզում եք ելույթ Վատն էլ քաշեք, հերիք էլ ա բոլեղ ավարտել։ Չենք եկել ձեր Քեզ իրավունք ես վերապահում, ես որտեղ նստեմ, դու ով ես ընդհանրապես։ Տիկին, կարմիր Դու ով ես ընդհանրապես։ Հանգիստ նստել ենք, այստեղ տոնակատարության ենք եկել, չենք եկել ձեզ հետ վիճելու։ Ոսկորներից ես խոսում, մեռելներից ես Եկեք ասեք, տրանսպորտի հարց Դու ես թե քո տղեն ես տոնակատարություն եք անում։ Գնա քեզ համար Սա իմ հայրն ասում է, դու ով ես Ես ուղղակի այս լրատվամիջոցի վրա եմ զարմանում, որ այս մակարդակի եք դուք։ Ռադներդ քաշեք, հերիք էլ ա բոլեղ Ձեզ էլ ձեր Արցախն էլ, տղամարդ էիք, կնայիք կռվեիք, 11 ժամ 43 րոպե։ Բոլորինը Դե դա ձեր ձևերի Արցախը նա թուրք է։ Արցախը ամբողջ հայությանն է եղել, կա և լինելու է։ Ինչ ուզում եք ասեք, Արցախը մերն է։ Էդ միայն Էրդողանը կարող է ասի ձեր Արցախը։ Հայը, եթե ազնվազարմ, եթե դուք ազնվազարմ հայ եք, դուք չեք ասի ձեր Արցախը։ Կասեք մեր Արցախը։ Արցախը մերն է։ Արցախը մերն է, ինչ ուզում եք արեք։ Ռուսի հեշտոցները լիզողներ եք դուք։ Դե, կեցեք։ Սրիկաներ։ Ձեր էությունը բոլորից ներկայությամբ մարդը ներկայացրեց իր անուն, ազգանունը, հիմա էլ հայրանունը, խնդրեմ։ Սրանով բոլորս իմացանք։ Ընդհանրապես։ Լսեցինք ձեզ, դուք ներկայացաք։ Մարդը ներկայացավ, մարդը ներկայացավ, ազգանունը, վերջում էլ հայրանունը։ Վերջ, ամեն ինչը տվեցիք։ Ամեն ինչ ասեցիք, ձեր հայհոյանքներով ներկայացաք։ Ձեզ հասնում է, դե քիչ էլ է։ Էս դու փորով եկել ես, մխտարում ես ամեն ինչ, դու ով ես ընդհանրապես։ Իհարկե ոչ։ Շնորհակալ եմ։ Դու ով ես ընդհանրապես, որ պետությունից ես խոսում, հայրենիքից ես Ոսկորներից ու մեռելներից է խոսում, դրանից են կողմ Լսեք, այդ ոսկորներն ու մեռելները, որ ձեզ համար ոչինչ են, այդ մարդկանց շնորհիվ է ստեղծվել առաջի հանրապետությունը, Հայաստանն է ստեղծվել դրա շնորհիվ։ Ոսկորներն ու մեռելները, դրանք մեր հերոսներն են, Սարդարապատի ոսկորների շնորհիվ է ստեղծվել հայոց աշխարհը։ Տեսնում մի ժամա պրովոկացիա է անում նստել է։ Էդ ով ընդհանրապես է փնտին։ Էս ինչ լրատվամիջոց է, որ լուրը, տեղեկություն, նորություն Արարածներ, ուրիշ բան չունեք դուք ասելու։ Ռադեր քաշեք, հերիք էլ ա բոլեղ ա։ Ուղղակի կողք Ձեր ձվերի չափը 11 ժամ 43 րոպե է։ Մենք թույլ ենք տալիս դուք նկարեք։ Ձեր հայրենիքը պաշտպանեիք։ Հուշահամալիրը նկարեք։ Ձեր հայրենիքը գնայիք պաշտպանեիք։ Ինչ եք եկել ուզում այս ժողովրդից։ Հայ ազգից ինչ եք ուզում։ Երբ որ դուք իշխանության վրա էիք, կզցրել էիք այս ազգը։ 30 տարի Արցախ են պահել, հեսա կզած վիճակ է եղել էս ձեզ։ Երեկ էլ ա բոլեղավ, ռադներդ քաշեք, չեմ ուզում ձեր հետ Բայց լրագրողների հետ ոնց եք ձեզ թույլ տալիս։ Շատ էլ լավ եմ անում։ Գնա բողոքի։ Անունս Սարգիս Տեր-Գալուստյան է, գնա բողոքի։ Տեսնեմ քո հետ ինչ կանա, գնա բողոքի։ Ով ես դու ընդհանրապես։ Ով ես դու ընդհանրապես։ Իրավունք չունես խոսալու, ասում ա։ Դու ես որոշում, ա, ինձ իրավունք ունեմ։ Եթե ես թույլ կտամ նոր նկարել։ Սրան նայեք էլ է։ Եք մտել բանավեճի մեջ Մենք բանավեճի Լավ եմ արել մտել եմ, քեզ ինչ, դու ինչ իրավունք ունես նկարես։ Մենք այստեղ լուսաբանում ենք, սա հանրային տարածք է, դուք իրավունք ունեք նստել և քննադատել ուրիշներին։ Դուք իրավունք Մի ժամ ինքը նա քննադատում, ես եմ քննադատում։ Տոնակատարության ոչինի պատմությունն է դրել, զզվացրեց արդեն։ Զզվացրիք, թողեք իսկ գալիս Ասում եմ, եկել ենք հանգիստ մեզ լրատվամիջոցին աշխատանք Մի քիչ սրբություն ունեցեք այս հաղթանակի օրվա կապակցությամբ։ Խանգարում ես ինձ։ Ինչ իրավունք ունի։ Ինքը ոչինի պատմություն տրանսպորտը։ Փոխանակ հաղթանակից խոսամ, մեռելներից ու ոսկորներից եմ խոսում։ Զզվեցինք այդ մեռելներից ու զզվեցինք այդ ոսկորներից, հերիք էլ ա։ Էս երկիրը կյանքի երկիր ա, ապրելու երկիր ա, մեռնելու երկիր չի էս։ Տեղափոխվել եք այստեղ ապրելու։ Քեզ ինչ եմ արել, քո ինչ գործն ա։ Որ ապրելու երկիր ա։ Սպասում ենք ձեզ Բայց Հայաստանում։ ձեր քննարկելու հարցը չի վերջացել։ Խորհուրդներ եք Մենք տալիս։ վաղուց Ես ոչ Հայաստանում ենք մեկի ապրում, խորհուրդ չեմ գնացեք տալիս։ ձեր գործի Ինձ հետևից։ թող չասի այդ պրովոկատորը, որ ես որտեղ Դուք նստեմ։ եք խառնվել։ Որտեղ ուզեմ կնստեմ ես։ Ես չէի խոսում։ Ոչ, ինքն է ասում գնացեք ենք։ Ես իմ հեռախոսին էի զանգս պատասխանում, ինձ ասում է դու ինձ խանգարում ես։ Խանգարում եմ, են կողմ գնա խոսում։ Դու ով ես ինձ ասես որտեղ նստեմ կամ ինչ անեմ։ Լավ, դադարեցնենք, անցնենք բան։ Դուր եք չի գալիս։ Ամեն մեկս մեր գործին անցանք։ Գնացեք ձեր գործին, ինչ եք ուզում ինձ անեք։